Բաքուն հայտարարում է, թե պատրաստ է ինտենսիվ բանակցություններ վարել Ղարաբաղյան խնդիրը շուտ ապույտ կարգավորելու համար։ Այդ մասին ըստ պաշտոնական հաղորդագրության այսօր հայտնել է արտգործնախարար Էլմար Մամեդիարովը Մինսկի խմբի համանախագահներին Փարիզում կայացած հանդիպման ժամանակ։ Հանդիպմանը ընդգծվեց ինտենսիվ բանակցությունները շարունակելու կարևորությունը, հաշվի առնելով, որ թե Հայաստանում, թե Ադրբեջանում ընտրական գործընթացներն արդեն ավարտվել են։ Բանակցություններից հետո ասել է արտգործնախարարության խոսնակ Հիքմետ Հաջիևը, հավելելով. Նախարար Մամեդիարովը ևս մեկ անգամ նշել, որ Բաքուն պատրաստ է դրան։ Ըստ ադրբեջանական կողմի հանդիպմանը քննարկվել են նաև այն քայլերը, որոնք մտադիր են ձեռնարկել Մինսկի խմբի միջնորդները բանակցային գործընթացն առաջ տանելու համար։ Լոնդոնում անկարգություններ եւ բախումներ են սկսվել Թուրքիայի նախագահ Ռեջեփ Էրդողանի աջակիցների եւ ընդդիմախոսների միջև, երբ վերջիններս փակել են կենտրոնական փողոցները, Էրդողանը ահաբեկիչ է բավև անկարգումներով։ We're here today to protest against Erdogan. Մենք այստեղ ենք, որ ասենք, հերիքու բոլ է։ Էրդողանը ավելի ժողովրդավար չի դարձնում Թուրքիան։ Նա գնում է ճիշտ հակառակ ուղությամբ եւ մենք պետք է փոխենք դա։ And we need to change that. Evet, İngiliz hükümetinin de ona destek vermesini Մենք չենք ուզում, որ Բրիտանիայի կառավարությունը նրան աջակցի, դրանով Լոնդոնը դառնում է Էրդողանի եւ նրա կառավարության հանցակիցը։ The President of the Republic of Turkey and Mrs. Erdogan, Your Majesty. Լոնդոնյան երորի այս այցի ընթացքում Էրդողանը արդեն հանդիպել է Մեծ Բրիտանիայի թագուհուն, ավելի ուշ էլ կբանակցի երկրի վարչապետ Թերեզա Մեյի հետ։ Մեյի գրասենյակը հայտարարել է, որ մտադիր է բարձրացնել Թուրքիայում ժողովրդավարությանն ու մարդու իրավունքների պաշտպանությանը վերաբերող հարցեր։ Բաքվում բողոքի ցույցի են դուրս եկել փախստականները, իշխանություններից պահանջելով բարելավել բնակարանային պայմանները, բարձրացնել սոցիալական նպաստներն ու ստեղծել աշխատանքի հնարավորություններ։ Ցուցարարները պնդել են, թե շրջաններում իրենց հարցերով զբաղվող պաշտոնյաները արդյունավետ չեն աշխատում, մայրաքաղաքի գրասենյակում էլ մշտապես հերթեր են։ Մի քանի ժամ շարունակված ակցիայից հետո միգրացիոն պետական ծառայության ղեկավարը հանդիպմանը դուրս եկել ցուցարարների հետ եւ խոստացել այսուհետ փախստականներին ընդունել ոչ թե ամիսը 1 անգամ, այլ շաբաթը 1։ Մոսկովյան դատարանը 30-օրյա կալանք է սահմանել նախագահ Պուտինի մոլին դիմախոս Ալեքսեյ Նավալնու նկատմամբ, չարտոնված ցույցեր անցկացնելու եւ ոստիկանությանը չենթարկվելու համար։ Ընդդիմադիր գործիչը, որին Ռուսաստանի իշխանությունները զրկեցին վերջին նախագահական ընտրություններին մասնակցելու իրավունքից, մայիսի 5-ին Պուտինի 4-րդ երթմնակալությունից առաջ բողոքի զանգված այն ակցիաներ էր նախաձեռնել։ Նա մեր ցարը չէ կարքախոսով։ Ոստիկանները, սակայն, Նավալնուն ձերբակալել էին Մոսկվայում ցույցի մեկնարկից քիչ անց։ Նույն օրը ընդհանուր առմամբ ողջ երկրում Ռով Մեկբերման էր ենթարկվել 1600-ից ավելի ռուսաստանցի։ Ռուսաստանի պետդուման առաջին ընթերցմամբ եւ միաձայն հավանություն է տվել արևմուտքի նկատմամբ հակընդդեմ պատժամիջոցներ սահմանելու օրինագծին։ Միաժամանակ падգամավորները փոփոխություններ են մտցրել քրեական օրենսգրքում, ինչեւ 4 տարվա ազատազրկում սահմանելով այն անձանց նկատմամբ, որոնք կհետևեն Միացյալ Նահանգների սահմանած տնտեսական պատժամիջոցներին Ռուսաստանի տարածքում։ Օրենքի ուշ ստանալու համար այս նախագծերը պետք է եւս 2 անգամ դրվեն քվեարկության Դումայում եւ Դաշնային խորհրդում, ապա վավերացվեն նախագահ Պուտինի կողմից։ Բրյուսելում հանդիպել են Իրանի եւ Եվրամիության արտգործնախարարները քննարկելու 2015-ին կնքված միջուկային գործարքի ճակատագիրը։ Մեկ բան հստակ է, չնայած համաձայնագրից դուրս գալու Միացյալ Նահանգների որոշմանը, եվրոպական ընտանիքը հաստատակամ է պահպանել այն, վստահեցրել է Եվրամիության թիվ 1 դիվանագետը։ Ավելի վաղ Իրանի արտգործնախարար Մոհամադ Զարիֆը նույն հարցով հանդիպել էր գործարքի մյուս կողմերի, Չինաստանի եւ Ռուսաստանի հետ, որոնք եւս իրենց աջակցությունն էին հայտնել միջազգային փաստաթղթին։ Նախագահ Վլադիմիր Պուտինն այսօր պաշտոնապես բացել է Ռուսաստանը բռնազավթված Ղրիմին կապող կամուրջը։ Գնացինք, ասել է նա, եւ անձամբ նստելով Կամազ Բեռնատարի ղեկին անցել նորակառույց 19 կիլոմետրանոց ճանապարհով։ Поехали. Поехали.
Դեռ ցարի ժամանակներից մարդիկ գերազում էին այս կամուրջը կառուցելու մասին, ասել է նախագահը, պնդելով, թե դրանով Ղրիմը կարող է ինտեգրվել Ռուսաստանի տրանսպորտային համակարգին և զարգացնել տնտեսությունը։ Կամուրջը, որն ամենաերկարն է Ռուսաստանում, կառուցվել է 2 տարում, շինարարության վրա ծախսվել է շուրջ 3.7 միլիարդ դոլար։ Գլխավոր կապալարուն էր Ստրոյգազ Մոնտաժ ընկերությունը, որը պատկանում է նախագահ Պուտինի մերձավոր ընկերներից մեկին, միլիարդատեր Արկադի Ռոտենբերգին։